Բարև ձեզ, Արարատ հեռուստաընկերության եթերում շտապ օգնություն հաղորդաշարն է, մենք խոսում ենք բազմաթիվ հիվանդությունների և միակ առողջության մասին, հարգելի հեռուստադիտողներ, և դուք գիտեք, որ մենք աշխատում ենք ուղիղ եթերում ձեզ նույնպես տալով հնարավորություն մասնակցելու մեր հաղորդմանը, հիշեցնեմ ձեզ շատ լավ ծանոթ մեր հեռախոսահամարը 54 89 34, և էլեկտրոնային փոստի հասցեն, որով նույնպես կարող եք ուղարկել ձեր հարցերը shtapoknutyun@ararat.gov.tv.am. Այսօր, հարգելի հեռուստադիտողներ, մենք կրկին անդրադառնալու ենք երեխաների հոգեբանական առողջությանը մեր հեռուստադիտողներից մեկի մեծ խնդրանքով, և սիրով տաղավար ենք հրավիրել հոգեբան, ֆրանսիական հոգեվերլուծական դպրոցի հոգեթերապևտ Նարինե Իսրայելյանին, խոսելու ենք հատկապես 6-ից 10 տարեկան, հա, ասենք երեխաների հոգեկան աշխարհի մասին և այն խնդիրների, որոնք հանդիպում են ծնողներին այս տարիքում։ Եթե ունեք հարցեր, նորից եմ հիշեցնում հեռախոսահամարը 54 89 34. Բարև ձեզ, Տիկին Իսրայելյան։ Շատ շնորհակալ եմ, որ ժամանակ տրամադրեցիք և եկաք մեր հաղորդմանը հյուր։ Մենք 3-ից 5 տարեկաններին անդրադարձել ենք առանձին, 6-ից 10-ին նույնպես մեր երկրորդ հանդիպումը այդ տարիքի երեխաներին էր վերաբերում հոգեբանությանը, բայց մեր հեռուստադիտողներից Լուսինե Կիրակոսյանի հարցն եմ ուզում ընթերցել, ինչն էլ առիթ եղավ, որ մեկ անգամ ևս անդրադառնանք այդ խնդրին։ Հեռուստադիտողը գրում է մեկ վայրկյան, ահա, բացվեց. Հարգելի Կարինե, խնդրում եմ հոգեբանի աջակցություն կազմակերպեք ինձ համար, ցավոք ես փոքրիկ երեխա ունեմ, բացի մեծից, որի հետ կապված այսօր ձևակերպում եմ իմ հարցը, և չեմ կարողանում ինքս գնալ հոգեբանի մոտ։ Հարցն այն է, որ տղաս առաջին դասարանում է, նա ուսուցչի նկարագրությամբ դպրոցում իրեն շատ կարգին է պահում և որևէ խնդիր չի առաջանում, բայց տանը շատ կամակոր է, ոչ մեկից չի ենթարկվում, նույնիսկ որոշ ագրեսիվ դրսևորումներ եմ նկատում, և կարող է ինչ-որ բաներ վերցնել և նետել օրինակ հենց իմ վրա, և բացարձակապես չեմ կարողանում նրան տրամադրել դասապատրաստման։ Խնդրում եմ որևէ հոգեբանի աջակցություն կազմակերպեք հաղորդման միջոցով։ Հուսով եմ Լուսինեն, ում զգուշացրել եմ, որ այսօր հենց դուք եք լինելու մեր հյուրը, նայում է, և մյուս Լուսինեները նույնպես կլսեն մեզ։ Ինչ անենք։ Եկեք վերլուծենք, թե ինչու է այս բալիկը դպրոցում կարողանում իրեն դրսևորել, ինչպես ասել է ուսուցչուհին, կարգին, փաստորեն նա թե ինչպիսին պիտի լինի աշակերտը դասարանում ուսուցչուհի ներկայությամբ իրեն համար ձևավորել է որպես վարք։ Այո։ Բայց թե ինչ պիտի անի 6 տարեկան աշակերտը տանը, ինչպիսին պիտի լինի իր վարքը, ինչպիսին պիտի լինի ինքը դասապատրաստման պրոցեսում, իր համար դեռ անհայտ է, և այդ վարքի և վարքից դրսևորվող հարաբերությունները չի ձևավորել։ Այնպես որ այստեղ մենք ավելի լավ իրավիճակ ունենք, որովհետև կան երեխաներ, որոնք բացարձակ չեն պատկերացնում իրենց աշակերտ կարգին չեն պահում, այսպես ասած, ահա, որովհետև միանշանակ ասենք, որ երեխան տանը ասում է, ես փոքր եմ, և այս ես փոքր եմ, և դուք պիտի ինձ հասկանաք և չծանրաբեռնեք ինձ պարտականություններով, այստեղից գալիս է իր ագրեսիվ վարքը։ Մենք, եթե հիշում եք, միշտ երեխաների մասին զրուցելիս ասում ենք, որ վախերն են, որոնք երեխային բերում են այն վարքի, որ երեխան կամ մեկուսանում է, խեղճանում է, կամ իրեն ուժեղ ներկայացնելու համար չարանում, ագրեսիվանում։ Այո։ Այնպես որ անգամ ագրեսիվ վարքը, վարք, որտեղ տղա երեխան կոնկրետ այս դեպքում ուզում է իրեն ցույց տալ ավելի ուժեղ, քան կա, պայմանավորված է վախով։ Այո։ Եվ կարծում եմ, որ վախը որոշակի զսպում է իրեն, դպրոցում նա կարողանում է տեղավորվել ուսուցչու առաջարկած պայմանների մեջ, և այն ազատությունը, այն ոգևորությունը, որ նա տանը կարող է լինել ինքը առանց պայմանների, բերում են նրան, որ իր վարքը դառնում է որոշակի ծնողի համար անկառավարելի և անհանգստացնող։ Ներողություն, որ ձեզ ընդհատում եմ, Տիկին Իսրայելյան, երբ խոսում ենք երեխայի վախերի մասին, որոնցից էլ առաջ են գալիս նկարագրված իրավիճակները, հա, օրինակ, այս դեպքում
անպայման վախի արկայության մասին ենք խոսում, թե եթե բացարձակապես, օրինակ, ոչ մեկից վախ չունի, ես չգիտեմ, դա կարելի է ծնողից վախ ունենալ ընդհանրապես և կարելի է ասել, չի վախենում ոչ հորից, ոչ մորից, ոչ տատիկներից, ոչ, այսինքն ակնածանք չունի, հարգանք չունի, հա, հեղինակություն չեն նրա համար, կամ ընդհանրապես որևէ բանից վախ չունի, հոսանքից, չգիտեմ, դա նույնպես մտնում է այդ վախերով բացատրվող իրավիճակի մեջ։ Այո, և գիտեք ինչպես, այստեղ կարող է երեխայի մոտ անգամ ձևավորվել վախենում է վախենալ։ Այո։ Ահա, և այն վախը, որը մենք պետք է երեխային օգնենք, որ լինի ընդամենը զգուշության և ուշադրության ծավալի մեջ, երեխայի մոտ ավելանում է, և երեխան կարծում է, որ եթե ինքը պայմանների մեջ իրեն ներկայացնի որպես վախեցող, դա ավելի վախենալու է, ավելի վատ է, և ճիշտ կլինի ինքը ասի, ես ոչինչից չեմ վախենում, և այդ դեպքում երեխան սկսում է ցուցադրել նպատակային վտանգավոր վարք, այո, որովհետև նա պետք է ասի, ես չեմ վախենում, և պետք է ցուցադրի, որ չի վախենում այն պայմաններից, որոնք իրեն տրվել են որպես զգուշավորության սահման։ Այո, և այս դեպքում, եթե ավելի կոնկրետացնենք այս բալիկի համար, շատ տարածված է չիմանալու վախը երեխաների մոտ, և եթե երեխան չգիտի, ինչպիսին պիտի լինի 6 տարեկան աշակերտը, ինչպիսին պիտի լինի տան մեծ զավակը, որովհետև տեսեք, մայրիկը ասեց, որ տանը փոքրիկ էլ կա, հա, ինչպիսին պիտի լինի իր մեծ տղա դերը ընտանիքում, և այդ չիմանալիքները նույնպես բերում են վախի։ Հասկանալի է։ Այստեղ մենք ունենք պարզ լուծում։ Եթե երեխայի համար հստակ բացատրված է, ինչն արել է ուսուցչուհին։ Ուսուցչուհին հստակ բացատրել է, թե ինչպիսին պիտի լինի աշակերտը դասարանում, և երեխան այդ գիտելիքը կրելով այնտեղ կարողանում է իրեն ապահով զգալ։ Այսինքն տիկին Իսրայելյան, սա հաճախ հանդիպող դեպք է, երբ երեխաները դպրոցում իրենց շատ պատշաճ կերպով դրսևորում են և ընկալում են, ընդունում են ուսուցչի ասածը, հա, որ դու այսպիսին պետք է լինես, սրանք են դպրոցի կանոնները, հա, եթե նույնիսկ դրանք զուտ կանոնների ձևով չեն ձևակերպվում, ասենք թե հանգիստ նստել դասին, երբ քեզ որևէ բան են հարցնում, պատասխանել, ոչ թե 5 րոպե հետո վեր կենալ, օրինակ ծնողը դասապատրաստման համարել է անհանգստանում, որ չի կարողանում տրամադրել երեխային տանը դասապատրաստման, դա գալիս է նրանից, որ նախ այդպիսի դեպքեր շատ հաճախ են լինում, սա հստակ իրավիճակ է, թե հենց այս մի երեխայի մոտ է հնարավոր է այդպես, որպեսզի ծնողը հանգիստ լինի, հա, եթե հաճախ, և հետո ինչպես ձևավորի այդ հեղինակությունը երեխայի մոտ ծնողը, որ իր ասածը նախ լսի, երկրորդը ըմբռնի, և հարգի։ Շատ ճիշտ ասեցիք, պետք է լինի ծնողի նկատմամբ հարգանք, ծնողի խոսքի նկատմամբ հարգանք, եթե մենք շարունակենք այ միտքը, որ երեխաները վախենում են, երբ չգիտեն, ուրեմն կարող ենք ասել, որ այս դեպքում պատասխանեմ նախ ձեր հարցին, այո, շատ հաճախ է հանդիպում, երբ երեխաները երկու տարբերակ, և դպրոցում չեն կարողանում կառավարել իրենց վարքը, վախեցած աժիոտաժային ցուցադրական վարքը, և տանը, և նաև երեխաներ, որոնք դպրոցում կարողանում են, տանը չէ։ Իսկ հակառակը լինում է, որ տանը հանգիստ լինեն դպրոցում օտար, ասենք թե միջավայրում, հատկապես առաջին դասում կամ փողոցում։ Չեմ կարծում, որ երեխաները, որոնք տանը իրենց արժեքը ձևավորում են, խեղճացած չեն, փակ չեն, այլ պատկերացնում են իրենց, այո, որպես լավ աշակերտ դասարանում, ամենաշատը իրենք կարող են միասին չարաճճիության խաղի մեջ մտնել հասակակիցների հետ, բայց այդ վախային աժիոտաժային վարքը չի ձևավորվի, իհարկե ես չեմ ուզում ենթադրել, որ կարող է լինել դասարան և ուսուցչուհի, որտեղ շատ ագրեսիվ են հարաբերությունները և երեխան կարող է վախենալ, շատ եզակի դեպքեր կարող են լինել, չենք խոսում դրա մասին,
գովեստ ուսուցչու, ասեմ, որ ուսուցչուին կարողացել է մատչելի երեխայի համար բացարձակ դրական բացատրելի սահմաններ դնել, թե ինչպիսին պիտի լինի աշակերտը, եւ դրա համար երեխան այնտեղ հանգիստ է։ Սա էլ պետք է երևի թե ծնողը մեզ կասեր, որ այնտեղ նա վախիցած է, խեղճացած է, եթե այդպես լիներ, իհարկե։ Դրա համար ես վստահացում եմ, որ այդ կարգին վարկը, որը ձևավորվել է երեխայի մոտ, ուրեմն ուսուցչուին կարողացել է տալ դրական սահմաններ, թե ինչ լավ է լինել լավ աշակերտ։ Այո։ Հիմա ինչ անի ծնողը, ինչպես նա։ Այո, նրա մասին, թե ինչպես ծնողը ձևավորի հարգանք, իր խոսքի նկատմամբ հարգանք, բացատրությունը, թե ինչու նաև տանը երեխան պետք է դաս պատրաստի, ինչու պետք է երեխան գիտելիք ստանա, էլի պետք է ծնողի կողմից լինի շատ երեխայի հոգեկանին համապատասխան դրական բառերով։ Տեսեք, մենք ունենք այսպիսի անգամ բառային տարբերակներ, դասանել, դա երեխայի համար անհասկանալի է շատ դեպքերում, որովհետև եթե անգամ նա համաձայնվեց, դա անելու է մայրիկի համար, ուսուցչուհու համար, վերացական բացատրություն է դասանելը։ Իսկ եթե մենք երեխան եւ անընդունելի երեխան, իհարկե, իսկ եթե մենք երեխային ասում ենք սովորել, սիրել սովորել, գիտելիք ստանալ, որը նաեւ գիտելիք է իր մասին, աշխարհի մասին, հասակակիցների մասին, այդ դեպքում երեխան պատրաստ է գիտելիքի դաշտում լինել, որովհետև դա բնազդային ապահովություն է, իմանալ եւ իր մասին եւ շրջապատի մասին։ Այնպես որ այն ծնողները մոտեցում է սա, եւ երեւի մեծահասակներին նույնպես կարելի է այս, որովհետեւ բոլորս գալիս ենք մանկությունից։ Սա հոգեվերլուծական հաստատում է, որ որոշակի տարիքից, այ մենք խոսեցինք 3 տարեկանից սկսած, քայլ առ քայլ ամեն օր երեխան իր համար բացահայտում է գիտելիքի դաշտում, ով եմ ես եւ ինչ է նշանակում ինձ շրջապատող աշխարը։ Եվ եթե մենք իրեն տալիս ենք իր հոգեկանին համապատասխան դրական բարերով իր անելիքների մասին, պարզ է, որ երեխան պատրաստ է գիտելիք ձեռք բերել եւ ըստ այդ գիտելիքի դառնալ կարող։ Իսկ այն դեպքում, երբ մեզ մոտ ցավոք շատ տարածված տալիս ենք պարտադրանք անելիքի վերաբերյալ, կամ նկատողությամբ սաստում ենք եւ սահմանափակում ենք չանելիքները, ես մի փոքր բառախաղեր եմ անում, անելիք, չանելիք, բայց դա հենց այդպես էլ կա, երեխաները հենց այդպես էլ զգում են։ Եթե մենք իրենց սահմանափակում ենք եւ բացասական եւ սաստումներով եւ նկատողությունով եւ պատիժով բերում ենք նրան, որ չի կարելի, մի արա, երեխաների մոտ դրական գիտելիք իրենց անելիքների վերաբերյալ չի ձևավորվում, եւ այս դեպքում իրենք այն վայրերում եւ այն իրավիճակներում, այն հարաբերություններում, որտեղ պետք է դրսեւորեն կարողություն, սկսում են վախենալ եւ խառնվել իրար։ Տիկին Իսրայելյան, նույն մայրիկը շարունակում է, ասում է, նա ժամանակ առ ժամանակ մթությունից վախենում է ու բարձր ձայնով նկատողություն չի ընդունում, ընկնում է հիստերիայի մեջ։ Չգիտեմ, մայրիկը ինչքան ճիշտ է գնահատում, հայ, հիստերիայի մեջ ընկնելու իրական պրոցեսը, կամ ամեն ինչին մեր ծնողները ասում են հիստերիայի մեջ է ընկնում, կամ դեպրեսիայի մեջ, չգիտեմ որքան ճիշտ է գնահատում, բայց դուք ավելի լավ կպատկերացնեք ինչ նկատի ունի մայրիկը։ Եկեք երկու իրավիճակն էլ վերլուծենք, որովհետև շատ-շատ երեխաների մոտ է դա հանդիպում, երեխաներ, որոնք ասում են իրենց մթության վախից, շան, որևէ կենթանի վախից, որևէ ստեղծածին կերպարի վախից, դա այն դեպքում է, երբ երեխաները ուզում են կոնկրետացնել իրենց վախի զգացումը։ Այո։ Իրենք ունեն վախի զգացում, բայց ասել, որ գիտեք, ես զգում եմ վախ, այդպես չեն կարող երեխաները։ Եվ այդ դեպքում գալիս է վախի, կոչվում է ռացիոնալ, առարկայական վերարտադրումը, բարձրաձայնումը, որ կարողանա երեխան իր զգացումի մասին, բացասական զգացումի մասին տեղյակ պահել ծնողին։ Գնում են կոնկրետ կիրառական այդ սենյակի վախը վերլուծելու կամ որևէ ուրիշ առարկայական վախը վերլուծելու ճանապարհով, եւ անտեսվում է երեխայի ընդհանրապես այդ զգացողությունը, որը կարող է լինել բացարձակ ուրիշ տեղում։ Եվ այս դեպքում ես կարծում եմ, նաև բարձր ձայնից, եթե երեխան ունի որոշակի իստերիա, կնշանակի մայրիկի բնութագրը։ Այո, նա վախենում է բարձր ձայնից առաջացած իրավիճակային, իրեն ցածր գնահատականից, ժողովրդական լեզվով ասած, խայտառակվելուց։
Այո։ Եվ այս դեպքում, թե եթե դասարանում ուսուցիչը բարձր ձայնով գոռում, այն կատողություն է անում, օրինակ։ Նա ենթադրվում է վախենալով, որպեսզի չխայտառակվի, ճիշտ եմ պատկերել։ Այո, շատ դեպքերում դա միայն այն երեխաներին չի վերաբերվում, ում ուղված է այդ բարձրաձայնելը, այլ նաև այն երեխաներին, որոնք տեսնելով ուրիշի այդպիսի վերաբերումը, հա, այն, որ ուրիշը դասարանում մյուսների մոտ խայտառակվեց, որովհետև բարձրաձայնեցին իր վրա, կարող է ինքը արդեն իրեն պատկերացնել լով, այդ, այո, այդ իրավիճակում սկսի լարվել, վախենալ, եւ քանի որ չի կարող իրեն այդ վախի մասին ասել այնտեղ, այո, նա դա պետք է ասի տանը եւ փոխանցաբար ասի, որովհետեւ եթե ասի, գիտեք, ես վախենում եմ, որ ուսուցչուն բարձրաձայնում է, շատ դեպքերում երեխաները չեն կարող տանը այդպես վերլուծել իրենց վախը եւ իրենք բարձրաձայնի, այո, ասում են, որ ես բարձրաձայնից վախենում եմ և այդ վախը դրսևորել այսպես վարքով, որը նորից պայմանական է, նորից փոխանցված է, երեխան, ես լավն եմ, ես ուզում եմ լավը լինել, ես ուզում եմ սիրելի լինել, բայց եթե ինձ ասում են դու վատն ես, որովհետև ինձ վրա բարկանում են, բարձրաձայնում են, այդ դեպքում ես չգիտեմ ինչ անել, եւ հաճախ այն լացը, այն բղավոցը, այն այսպես պայմանական իստիրիան, որը ցուցադրում է երեխան, դա հենց ես չգիտեմ ինչպես լինեմ սիրելի, այո, եւ լավը, դա դա է։ Իսկ հնարավոր է, որ երկրորդ երեխայի ներկայությունը նույնպես նրան ինչ-որ մտահոգությունների մեջ է դնում, այդ սիրելի լինել, չլինելու։ Շատ հաճախ, այո, առաջին երեխաները ընտանիքում իրենք տեսնում են իրենց պայմանական մայրիկը, հայրիկը, ես, եթե ավելի մեծ ընտանիք է, ուրեմն տատիկը, պապիկը եւ ես, դա իրենց համար փակ համակարգ է, եւ հաջորդ երեխան ներխուժում է այդ համակարգ, եւ հաջորդ երեխայի գալը անպայման իրեն համար իհարկե որոշակի ստրեսային է, սիրո հետ միասին, ուրախանալու հետ միասին, որ եւս բալիկ կտանը, երեխաները սկսում են իրենց ինքնագնահատականը վերահաստատել ընտանիքում, եւ այնտեղ, որտեղ երեխաների մոտ ձևավորվում է դրական մեծի արժեք, փոքրիկի համեմատ, այնտեղ ավելի սահուն է անցնում այդ համեմատությունը, իսկ դպրոցական երեխաների մոտ հաճախ մենք հանդիպում ենք այն, որ փոքր երեխան ազատ է խաղի միջոցով անցկացնել իր երեկոն, իսկ դպրոցական երեխան պետք է նստի դասանելու, ինչպես ես ասեցի, անգամ չսովորելու, այլ դասանելու, եւ իր այդ բացասական անելիքը եւ փոքրիկի ազատ լինելը իր համար բացարձակ տեսանելի է։ Այո։ Եվ այս դեպքում հաճախ երեխաները ասում են, ես էլ մնամ փոքր։ Իսկ եթե նա այդքան շատ մանրամասն գիտակցում է այդ ամենը, չի գիտակցում, որ նա փոքր է եղել, եղել է ժամանակ, որ իրեն էլ չեն, ասենք թե ստիպել, հա, դաս անել։ Կարինե ջան, պետք է հաստատեմ, որ իրենք չեն գիտակցում, իրանք դա զգում են, այո, որովհետև եթե գիտակցում են, արդեն շատ ավելի կառավարելի է դառնում, իհարկե հեշտանում է վարքի կառավարումը, բայց իրենք դա զգում են, և զգալու դեպքում իրենց մոտ, եթե կառավարելը իրենց զգացումների դժվարանում է, այդ հմտությունը չեն ձեռք բերել, այնույն մեր 3-ից 6 տարեկանի սահմանում, երբ պետք է երեխային օգնենք, որ նա կարողանա տիրապետի իրեն զգացումները, ինչպես բարկանա, ինչպես ուրախանա, ինչպես լաց լինի, ինչպես տխրի, և այս դեպքում երեխաների մոտ այդ անկառավարելի վախային զգացումը, որ նա դրվել է այնպիսի պայմանների մեջ, որտեղ իրեն չի կարողանում լավը տեսնել, ծնողների համար գովելի տեսնել, և կա փոքր, որը միայն իր լինելու համար սիրելի է, այո, գովեստների է արժանանում, երեխաների մոտ պարզ անգիտակցական մակարդակով ձևավորվում է, մնամ փոքր, այո, և կարող են այսպիսի երեխաները և տեսանելի փոքրի վարք ձևավորեն,
Հա, եւ նաեւ կարող են ուղակի դրա մասին ասել ուրիշ վարքով, փոխանցված վարքով։ Հասկանալի է։ Թուլանալու, տկարանալու միջոցով։ Տիկին Իսրայելյան, նույն մայրիկը նորից մեզ գրեց, ասում է, ինքը չի արտահայտվում, չի ասում, ինչ է մտածում, մենք ենք ենթադրում, թե ինքը ինչու է օրինակ տվյալ իրավիճակում իրեն այդպես դրսևորում։ Դե պետք է մտածել, այս բալիկը ընդհանրապես կարողանում է իր մասին ազատ խոսել, իր զգացումները կարողացել է դարձնել գիտակցական եւ բարերով ապահովել, թե չէ, մեկ։ Այո։ Եվ երկրորդը, դրել է, որ չի արտահայտում, ես չգիտեմ։ Ահա, պաստորեն, երեխան, եթե չի կարողանում արտահայտել, նա կարող է ուղակի իր զգացումները չի պատկերացնում որպես տվյալ բարերով վերարտադրելու կարողություն։ Այո։ Եվ նաեւ կարող է լինել, որ ծնողի հետ չի ձևավորվում վել այդպեսի ասելիկը, այս դեպքում մենք ենք օգնում, այս դեպքում հոգեբանները օգնում են։ Ես հենց դա ուզում հարցնել, հա, Տիկին Իսրայելյան, եթե նման իրավիճակ է, իհարկե այս ծնողի դեպքում սա կարծում եմ, որ շատ մեծ օգնություն է, երբ նա փոքրիկ էլ ունի եւ չի կարողանում, հա, տնից դուրս գալ եւ գալ հոգեբանի մոտ, բայց ասենք թե նման իրավիճակ է եւ ծնողը երեխայի ձեռքից բռնած եկավ հոգեբանի մոտ, ի՞նչ են անում հոգեբանները երեխայի հետ եւ ի՞նչ անելիք կա ծնողների հետ, որովհետև իմ պատկերացմամբ այստեղ ոչ միայն մայրիկը, նաև հայրիկը, ընտանիքի մյուս անդամները անելիք ունեն իրենց ճիշտ պահելու, երեխայի հետ ճիշտ խոսելու, թեկուզ այդ բարձր ցածր տոնայնության մեջ, հա, նրան ժամանակ տրամադրելու, նրան ուշադրություն տրամադրելու մասով կարծում եմ երևի ծնողներն են ունեն թերացումներ, որ ընդհանրապես մենք մեծերս պետք է հիշենք, որ եթե մենք ձայն ենք բարձրացնում երեխայի հետ խոսելիս, կնշանակի արդեն որոշել ենք, որ լսելի չենք։ Այո։ Եվ այդ դեպքում ենք մենք բարձրաձայնում։ Իհարկե, ընդհանրապես մենք բարձրաձայնում ենք այն ժամանակ, երբ պատկերացնում ենք, որ հանգիստ տրամաբանող ձայնով, եթե մենք զրուցենք երեխայի հետ կամ ձեր ասելու նաև ուրիշ մեծահասակի հետ, հասկանալի չենք լինի եւ պետք է բարձր ձայնով ապահովենք լսելի լինելը։ Էնպես որ դա ավելի շատ ծնողի համար է բարձրաձայնելը, քան երեխայի համար։ Առավել եւս, եթե երեխա կա, որը այդ բարձր ձայնից կարող է լարվել, կարող է արգելակվել եւ ավելի դժվար հասկանալ, թե ինչ է ասում ծնողը։ Այո։ Այնպես որ բարձր ձայնով երեխայի հետ խոսելը մանավանդ այն տարիքում, երբ իր համար աշակերտ դառնալը, առանց այդ էլ մենք մի փոքր ծանրացրել ենք մեր երեխաների խնդիրը իրենց 6 տարեկանից դարձնելով աշակերտ։ Ես կարծում եմ, որ 6-ից 7 տարեկանում երեխաների մոտ գիտելիքը պետք է դեռ լինի խաղային, դեռ պիտի լինի առանց խիստ գնահատականի, դեռ պետք է առաջացնել իր մոտ հաճույք գտնվել գիտելիքի դաշտում։ Այո։ Իսկ արդեն հետո նոր երեխան կարողանում է գիտելիքը կրել որպես իր աշխատանքը։ Նույնիսկ դպրոցներ կան, որ ոչ թե 6-ից 7, այլ ամբողջ տարական դպրոցը այդ մոտեցումով են անցկացնում առանց գնահատելու։ Եվ չգիտեմ, դա էլ մյուս ծայրահեղությունն է, թե ոչ։ Բացարձակ չգնահատել չի կարելի, բայց ոգևորող գնահատականներ պետք է լինեն, եւ նաեւ գիտելիքի դաշտում պետք է օգնել երեխային, որ նա իրեն պատկերացնի այդ հարաբերություններում, եւ մենք հաճախ հանդիպում ենք երեխաներ, որոնք ազատ են շփման մեջ, բայց հարց ու պատասխանի դաշտում իրենք շատ լարվում են, որովհետեւ իրենց համար հարց ու պատասխանի դաշտը դա եսի գնահատ մանդաշտն է եւ իրենք հաճախ վախենում են սխալվելուց։ Դա նաեւ լինում է այն երեխաների մոտ, որոնք ուզում են լինել շատ ճիշտ, որոնք ուզում են ապացուցել, այո, անթերի եւ ապացուցել իրենց ծնողներին, հարազատներին իրենց ամենալավը լինելու, եւ ես հաճախ ծնողներին ասում եմ, եկեք ազատենք մեր երեխաներին ամենալավը լինելու բարդույթից, որովհետեւ ամենալավը լինելու պահանջի մեջ երեխան մի կլինելու դեպքում դառնում է նաև մենակ։ Այո։ Եվ իրեն համեմատությունը դասարանում հասակակիցների հետ ավելի դժվարանում է։ Եվ հաճախ ծնողներին տալիս եմ այսպիսի առաջարկ. Ասեք իրեն, որ մեզ համար ամենալավն ես, միակն ես, բայց մնացած աշխարհի համար լավերից մեկն ես։ Այս դեպքում երեխան իրեն ավելի ապահով է զգում։ Տիկին Իսրայելյան, մենք ունենք հեռախոսազանգեր, եւ ինձ հուշում են, ռեժիսորը հուշում է, որ նմանատիպ զանգեր են, երկուսն էլ լսենք, որպեսզի հասցնենք պատասխանել, հա։ Շատ լավ։ Ալո։
Բարև ձեզ, հարցս ուղում եմ հոգեբանին, ինչ շատ մտերիմ մարդու բալիկը առաջին դասարանում է նորից, 6 տարեկան տղա, եւ նա ոչ տան է ենթարկվում, եւ ոչ դպրոցում այն աստիճանի, որ ուսուցչուհին առաջարկել է, որ երեխան նույնիսկ դասի չգա, որտեղ անհնար է նրա հետ աշխատել, ամբողջ դասապրոցեսը խանգարում է։ Այդ պարագայում ну պետական մարմինները կամ օրենքով ինչպես կարելի է երեխային գուցե դպրոցի հոգեբանի միջոցով կամ լոգոպեդի, այսինքն նման բան ուսուցչուհին իրավունք ունի ասելու, որ երեխային այլևս մի բերեք դասի, հնարավոր չի թե ոչ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն երկրորդ զանգներուս։ Խնդրում եմ պատասխանեք իմ հարցին։ Երեխաս 15 տարեկան է, հիմնական դպրոցը լավ հաջախում էր, այ ավագ դպրոց կամակորությունը անում չի ուզում գնա։ Ինչպես վարվել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Եկեք երկու հարցին այնքան նման չէին տարիքները, շատ տարիքները նման չէին, բայց իրավիճակային երեխաների աժոտաժային վարկը, հա, այստեղ դեռահաս է, այդտեղ փոքր երեխա է, իրենց մոտ տեսանելի է, որ իրենք իրենց դուր չեն գալիս դպրոցում, դասարանում, եւ դրա համար իրենց մոտ ձևավորվում է այսպիսի փախուստ այդ իրավիճակից, եւ երկուսին էլ կարծում եմ նկարագիր է այնպիսիներ, որ պետք է հոգեբանը օգնի, իրենք կարողանան իրենց մեջի դրական ուժ, կարողությունը, ուժը տեսնել, որ կարողանան դա հասակակիցների մեջ նաեւ օգտագործեն եւ ցուցադրեն։ Իսկ ուսուցչու այդպիսի ասած է, իհարկե չեմ կարծում, որ ճիշտ է ուսուցչուին, որովհետեւ իր կարողությունից են նաև գալիս երեխային դարձնել աշակերտ։ Առաջին ուսուցչուհու հակապատկերն է փաստորեն, առաջինը կարողացել է ենթարկեցնել, հա, այսպես ասենք։ Բայց նաև երևի թե պետք է մասնագետել տեսնի երեխային, որովհետև այդ աժիատաժային վախային վարքի տակ կարող է նաև երեխայի անկարողությունը լինել, որի հետ ուսուցչուին կդժվարանա, դասարանում շատ են երեխաները, եւ մեկ երեխայի նկատմամբ ուշադրությունը, երբ իր մոտ կա այդպիսի վարք, կարող է եւ դժվարանա։ Իսկ 15 տարեկան երեխայի համար փաստորեն կարող եմ ասել, որ իրեն ներկայացումը, այսպես կոչված պրեզենտացիան նոր դասարանում, նոր հասակակիցների մեջ, նոր իրավիճակում, իրեն ինչ-որ կերպ դուր չի գալիս եւ դրա համար խուսափում է, չի կարողանում, պետք է օգնել իր լավ ուժեղ կողմերը ճանաչել։ Ցավոք մեր ժամանակը սպառվեց, խնդրում եմ մենք էլի հանդիպենք եւ առանձին գուցե եւ 15 տարեկանների մասին էլ խոսենք եւ ավելի մանրամասն վերջին հարցին էլ անդրադառնանք, եւ երբ տանը եւ դպրոցում երեխան անկառավարելի է։ Այսօրվա համար շատ շնորհակալ եմ, շատ հետաքրքիր զրույցի համար։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ մեր տաղավարում մեր հոգեբան, ֆրանսիական հոգեվերլուծական դպրոցի հոգեթերապևտ Նարինե Իսրայելյանը, մենք խոսում էինք կամակոր երեխաների մասին եւ երկու նկատ առում, հա, Տիկին Իսրայելյանից երեխաներին մի ասեք, դաս անենք եւ այլն, այդպես ստացվում է, որ նա դա անում է ձեզ համար կամ մեկ ուրիշի կամ ուսուցիչների, նրան ասեք ավելի լավ է սովորել, սա ազդող ձև է ըստ հոգեբանի, եւ նաեւ երեխաների հետ խոսեք ցածր ձայնով, մի գոռացեք, որպեսզի նրանք նույնպես ադեկվատ գոռոցով պատասխաններ չտան։ Այսօրվա համար այսքանն էինք նախատեսել, հանդիպելու ենք վաղը մեր նույն ժամին, առողջ եղեք։